Բարև ձեզ, երկու կարճ խոսք եմ ուզում ասել, հետո որ արագ անցնենք հարցադրումներին։ Չնայած շաբաթվա ընթացքում ընդհանուր թեմաները բավականին շատ էին, հայ-թուրքական հարաբերություններով սկսած, վերջացրած ռահի միպի թեկնածուների քննարկումներով, բայց երկու կարևոր բան եմ ուզում առանձնացնել։ Գլխավոր խնդիրը այն է, որ 2021 թվականի ընթացքում բացի սահմանագծում տեղ ունեցած ադրբեջանական սադրանքներից, գերեվարման դեպքերից և մեծաթիվ սադրանքներից ունենք նաև զինված ուժերում ոչ քաղաքական հարաբերություն ընթացքում զոհված մահացած զինծառայողներ, այսինքն ոչ մարտական կորուստներ, և քարոզի ընթացքում պարզվեց, որ պաշտպանության նախարարը չի տիրապետում, թե 2021 թվականի ընթացքում զինված ուժերում որքան մարտական կորուստներ են եղել։ Երկրորդ խնդիրը, որ ում եմ բարձրաձայնել, որը սկսել է նմանատիպ միջադեպերը շատ ավելի արտահայտիչ դառնալ, փաստացի հաստատում ստացավ այն, որ մենք օրինակ 2021 թվականի նոյեմբեր ամսին ունենք կորած զինծառայող պայմանագրային, որի մասին պաշտոնական գերատեսչությունը որևէ տեղեկություն չի հաղորդել և ամեն ինչ ճանաչում է, որպեսզի նմանատիպ դեպքերը որևէ ձևով չհանրայնացվեն։ Փաստացի գնում է ոչ միայն զինված ուժերը, այլ պետական կառավարման համակարգը փակում տեղեկատվական առումով, ավելին կա նաև իշխանության կողմից որոշակի ազդակներ առային, որ այն տեղեկությունները, որոնց իշխանության քիմքին հաճելի չեն, դրանց հրապարակնացումը կարող է բերել նաև քական տարբեր գործերի հարուցման։ Զինված ուժերում կան մեծ թվով հարցեր, որոնք բնականաբար բաց քննարկման որևէ հնարավորություն չպետք է տան, կան թեմաներ, որոնք իրականության մեջ չպետք է հանրայնացնել, բայց իշխանությունը փորձում է օգտվել անվտանգությանը վերաբերող հարցերի, որոշ հարցերի գաղտնիության գործից և ամբողջությամբ փակել համակարգը և որևէ ձևի տեղեկատվություն չփոխանցել։ Սա ոչ միայն խնդիր է հասարակության համար, սա նաև խնդիր զինծառայողների, զինծառայողների ընտանիքների համար, որովհետև ես ինքս առանձին եմ բազմաթիվ դեպքերի, որտեղ կան նաև զինծառայողների իրավունքների խտումներ, որոնք որևէ ձևի չեն հանրայնացում, որևէ ձևի խնդիր չեն, խնդիրների հարցերը որևէ ձևի պատասխան չեն ստանում, ավելին մարդիկ, ովքեր ունեն երկարամյա ծառայություն, կանգնում են բազմաթիվ խնդիրների առաջ։ Շնորհակալություն։